Դուռը չէր բացվում, որ փախնենք, պան էլ արդեն ընկել էր դռան վրա։ Լավ է փլվեց նոր դռան արանքից, այսքան սողալով հազիվ փախել ենք։ Սաղ փլվել է, բան չի մնացել չորրորդ հարկը։ Ոչ մի բան չի մնացել, փառք Աստծո մենք։ Կարող ենք միասին բարձրանալ։ Իրենք վախենում են, ես գամ, չորրորդ հարկում չնայած կան հիմա փրկարարները, եկեք բարձրանանք։ Ամեն դեպքում վտանգավոր է շենք մտնելը, բայց բարձրանանք։ Արագ բարձրանանք, հա, որտեղ վտանգավոր է։ Ստե մարդիկ բնակվելուց լավա բան չի եղել, դուրս են եկել։ Ներքև մեր ու տղա։ Այն կողքը ճիշտ է, բան մարդ չի։ Տուժածներ չկան։ Տուժածներ չկան։ Տուժածներ չունենք։ Փառք Աստծո կարողացել են դուրս գալ։ Մի հոգի ա եղեն, դե չեն կարող անցնենք հոսանքի լարի պատճառով։ Մի կերպ փորձեցինք, մտանք ներս, տարիքով կիներ, արդեն ամեն ինչ նորմալ է, իրա մոտ ոչ մի խնդիր չկա։ Շտապ օգնության մեջ գտնվող տիկնոջ մասին է։ Չէ, չէ, ստե առանձին մի հոգի կա հիմնականում պառկած անկողնային, իրա մոտ ամեն ինչ նորմալ է։ Հիմա ինքը այնտեղ է։ Տան մեջ է, հա։ Ստե ուղղակի մի քիչ զգուշ եղեք, հոսանքի լարերը հիմնականում հոսանքազրկված չի ելը դեռ։ Խնդրեմ մեզ թույլ տիկնոջ մոտ։ Հայկո, հələ բան արա, ներքևից ուրեմն թուղթ ու գրիչը լրիվ վերջ բաները գրի դու տվյալները։ Եկեք, ես ոնց գնում եմ, իմ հետևից եկեք, արում եք, հա։ Տվեք ձեր։ Հա, իջեք ներքև, հեսա գալիս եմ։ Ո՞նց ես։ Կատի ջան, լավ ես։ Հա, լավ ես դու։ Չի բառ։ Մանո ջան, դե դու թուղթ կա։ Սա երրորդ հարկից է թուղթը տրամադրում։ Չենք կարա։ Ոնց անենք, ասեք ժողովուրդ։ Չէ, հիմա մի վայրկյան սպասեք, ձեր Եկեք իջնենք երրորդն։ Դուրս անցեք, վազեք դուրս։ Խնդրեմ, նայեք դուք, նայեք կտեսնեք, նայ։ Այո։ Նայեք, վթարային ա լրիվ։ Թե հոսանքը, պանելները։ Նայեք, խնդրեմ։ Դա վտանգավոր է։ Շատ վտանգավոր է, շատ։ Մի արի տուն, երեխու մի բեր տուն։